2017 ապրիլ 24 Միացյալ Նահանգներու Լիտլ Արմենիայի շրջանի մեջ հայ ժողովուրդը դարձյալ ոտքի կանգնած իր բողոքի ձայնը բարձրացրած կայլարշավի Հոլիվուդ բուլվարդի վրա խորալով «Բայկար, բայկար, մինչև վերջ»։ 100 տարի անց նույն սերունդը, նոր սերունդը կշարունակե իր բայկարը։ 100 տարի լացին, ողբացին ու սկացին մեր նահանգներու հիշատակին։ Բահը հասած է զարտոնքի, աշխատանքի, բայկարի հաղթահարելու ու վերադիրանալու մեր արևմտյան Հայաստանի հողերուն։ Արևմտյան Հայաստանի թրոշը դարձյալ պիտի ծածանի արևմտյան Հայաստանի ողջ տարածքին։ Նոր սերունդը երբեք չի մոռանար, պիտի շարունակի իր բայկարը, մինչև որ հասնի ու վերադիրանանք մեր վերջնական, պաբենական արևմտյան Հայաստանի ողջ հողերուն։